Պարոն Վարդանյան, հայ-ադրբեջանական սահմանում Տավուշի հատվածում տեղի ունեցող իրադարձությունները ձեզ ինչ են հուշում։ Արդյոք սա ինչ-որ փոքր մարտի կամ պատերազմի նախանշաններ են, իրավիճակ է նման։ Նախ պետք է ցավակցել զավակների խաղաբնակիչների հարազատներին, սա իսկապես բացառիկ դեպք է, երբ որ խաղաբնակիչների շրջանում երեք մենք զոհ ենք ունենում։ Տարօրինակ զուգատիպությամբ Ադրբեջանը յուրաքանչյուր անգամ նման գործողությունների դիմում, երբ որ բարձրաստիճան հանդիպումներ են նախատեսում, այսօր գիտեք, որ Նյու Յորքում պետք է երկու երկրների երկրորդ նախարարները հանդիպեին, սա արդեն սովորություն է դարձել Ադրբեջանի մոտ։ Իհարկե, Բախումը, հարձակումը Հայաստանի ում սահմանի վրա է, և իսկապես սա շատ վտանգավոր հեռանկար կարող է ունենալ, բայց կարծում եմ, որ միակ զսպող ուժը մեր բանակի գործողությունները պիտի լինեն համարժեք և շատ ավելի ծանր հարվածներ հասցնել ադրբեջանցիներին։ Համարժեք, չի մեր բանակի հակահարձակումը։ Գիտեք, մենք ցավոք ամբողջական տեղեկատվությանը չենք տիրապետում, թե ինչ գործողություններ են դիմում, բայց առնվազն հայտարարությունների մակարդակով, որ եղան, նկատի ունեմ հորդորը, որ ադրբեջանական գյուղերը խաղաբնակիչները չդառնան վահան իրենց բանակի համար, սա կարծում եմ զգուշացում է, ադրբեջանի ներքին զգուշացում։ Նաև որոշ հայտարարություններ եղան արտգործնախարարության կողմից, արտգործնախարարի զրույցը համանահարողների հետ, բայց սրանք ի վերջո կարող են արդյունք տալ մի պարագայում, երկու պարագայում։ Առաջին, եթե միջազգային հանրությունը և առաջին հերթին համանախագահ երկրները ցանկանան և միասնական գնահատական տան կատարվածին, ես վստահ եմ, եթե այդ ցանկությունը լինի, նրանք ունեն բոլոր ռեսուրսները և կարողությունը, որպեսզի զսպեն ադրբեջանի նախարձակ նման քայլերը։ Սա ցավոք այն մակարդակով, այն մասշտաբով, որ իսկապես զսպեն, ես չեմ տեսնում։ Այսօր կար համանախագահների հայտարարությունները, դարձյալ ոչեր առանցին երկու կողմերին, առանց քննատականներ հստակ տալու և այլ և այլ։ Երկրորդը և ամենահիմնականը մեր բանակն է, մենք ուրիշ պաշտպանվելու հնարավորություն չունենք։ Կարծում եմ հարց եք տալու, սա նաև իբրև ՀԱՊԿ-ի անդամ ՀԱՊԿ-ի խնդիրն է, և առնվազն դատապարտող հայտարարություններ ՀԱՊԿ-ի կողմից պետք է լինեն, ինչպես այսօր արդեն երկու օր է անցել, դեռևս չկա։ Դա ինչ-որտեղ նաև տարօրինակ չի, չէ՞ որ Հայաստանը ՀԱՊԿ անդամ է, Ադրբեջանը ՀԱՊԿ անդամ չի, իսկ Ադրբեջանը փաստորեն ՀԱՊԿ անդամ երկրի սահման է գնդակոծում։ Այն մեխանիզմները, որոնք դրված են այդ համաձայնագրերի հիմքում, թերևս ենթադրում են, որ Հայաստանը պետք է դիմի ՀԱՊԿ-ին օգնության կամ հորդորով, որ կատարվում է այն, ինչ կատարվում է։ Ես չգիտեմ պատճառը Հայաստանի իշխանությունները նման քայլանալիսում տեսնում են, թե չեն տեսնում, և չեմ էլ ուզում ամեն անգամ, ամեն մի դեպքից հետո մենք նման դիմումով անենք, կարևորը, որ մենք ինտերես կարողանանք մեզ պաշտպանել, բայց առնվազն հայտարարությունների մակարդակով ես կարծում եմ, որ ՀԱՊԿ-ը իբրև կառույց պետք է այս միջադեպերի վերաբերյալ մտականը հնչեցնի։ Սերժ Սարգսյանի հայտարարությունը ձեզ ինչ հուշեց ՀԱՊԿ խաղարար ուժերի կենտրոն ստեղծելու հետ կապված, ինչ նպատակ էր հետապնդում այդ հայտարարությունը։ Եթե այդ կառույցը գործող կառույց, եթե այդ կառույցը կոչված է իր նպատակների հետապնդմանը, հետո որևէ արտալոս բան կամ անհարմար բան ես չեմ տեսնում։ ՀԱՊԿ-ի անդամ երկրներում տարբեր տեղերում կարող են լինել նման կենտրոններ վերապատրաստվելու և այլն և այլն։ Նորմալ է համարում սա, բայց եթե խոսքը վերաբերում է որոշ մարդիկ ենթադրում են խաղաղապահ ուժեր տեղադրելուն և այլ և այլ ռուսական, ես կարծում եմ այս փուլում առնվազն խաղաղապահների անհրաժեշտություն չկա որևէ կողմից, մինչև այսօր մենք կարողացել ենք մեր սահմանները պաշտպանել և վստահ եմ առաջիկայում էլ կարողանալու ենք։ Իսկ եթե ՀԱՊԿ-ը գոնը մի հայտարարություն չի անում, որպեսզի զսպի Ադրբեջանին, դա ի՞նչ է նշանակում, որ այդ կառույցը լիարժեք չի աշխատում, ադեկվատ չի աշխատում։ Եկեք սպասենք մի քիչ, եկեք սպասենք, որտեղ շատ արագ գնահատականներ չտան, վերջնական գնահատականներ, ես արդեն ասացի, որ նման պարագաներում կարծում եմ, որ ՀԱՊԿ-ը պիտի իր գնահատականը հնչեցնի, իր արձակը հնչեցնի, թե նույնիսկ նրանք համանախագահների նման կարող են ասել, որ մենք չենք տիրապետում ինֆորմացիային, երկու կողմերը մեղադրում են միմյանց, ով է նախահարձակ եղել, ապա զսպող հայտարարություն անելու, կոչ անելու, եւ այնպիսի կոչ, որ իսկապես դա լսելի լինի կողմերի համար, որ նման սահմանային միջադեպերը, խաղաբնակության զոհերը անթույլատրելին, պետք է անպայման լինի։
Հապկը ոչ միայն հայտարարություն չի անում, այլ հապկում դոմինանտ երկիր հանդիսացող Ռուսաստանը զենք է վաճառում Ադրբեջանին, որը հապկանդամ չի, եւ այդ ռուսական զենքը կիրառում է Հայաստանի սահմանի վրա, ինչպես է գնահատում։ Մենք ասել ենք, որ բացական են գնահատում ռուսական հսկայածավալ զենքի մատակարարումը Ադրբեջանին, եւ երբ որ կա հակամարտություն եւ նման այնպիսի հակամարտություն, որ ամեն վարկյան կարող է պատերազմական որ մտնել, չի կարելի զենք վաճառել կողմերին, որովհետև ի վերջո Ռուսաստանը նաև համանախագահ երկիր է, եւ պարտականությունն է խաղաղ կորման համար մյուս երկու համանախագահների հետ լուսումներ գտնել, իսկ զենքերի նման հսկայածավալ վաճառքը կարող է նոր հսկայական կորուստների առաջ կանգնեցնել։ Միգուցե հապկը նման հայտարարություն չի անում, որովհետև տարաձայնություն կա այդ հարցի հետ կապված։ Միգուցե Ռուսաստանը ցանկանում է հապկը մյուս անդամները, Ղազախստանը կամ Բելարուսը։ Միգուցե նորով եկեք շարաշնորթենք, մենք ունենք այնինչ ունենք, եւ ասել բաներ, որոնց ամբողջական տեղեկատվությունը չունենք, սա էլ երկրորդ խնդիրն է։ Իհարկե կան տարբեր պետություններ հապկի անդամ երկրների մեջ, կան տարբեր շահեր, տարբեր մոտեցումներ, այստեղ եւս բնական է այս ամեն ինչը, բայց հապկը իբրև կառույց կրկնում եմ, եթե մենք չենք դիմել նրանց աջակցության, ուրեմն նրա համար վաճառներ ունենք կամ, բայց հայտարարության համար ես կարծում եմ, որ հայտարարությունը անպայման պետք է կարողանա այդ կառույցը, եթե ուզում է, որ գործոն կառույց համարվել, պետք է անի առնվազն զսպող հայտարարություն։